zare adă cine guni. Erehe, ce ce cosum? Hide în ce canum? Ciunec? Lili de par și vor zen ce în canum, urem ce în cuzum tang. Aveți zare adă cine capet? Chirehe, chiar a hosit s-a înjat vela. Șat lava, el vor înjat vela. Arravotit ciricun, her a hosit meces, Lili. Ce stai asum, Lili? Ghișele mice, zoamă, ciorso online-es. Vai, Zarăcica, iată-i tu te seles, vor ies ghișelva ciorsin online-em? Uremă duele, ce e el online? Băci, tăgăsa te sel. Ele, hai, băi, dar normală, ies blogger-em, ies piti anântat am în nici năcare-em, sens urem gânum, incem anum, incem utum, incem cherel. Vai, ce leava mașam blogger-ci. Deci, arăvă-te ciricul storie era anelu. Եթե ես շարունակես գլուխդ կնկարեմ ստորի կանեմ այ ռենտգենի պատասխան։ Ու մեջ դրոշիմ ես ընդհանրապես սոցցանցերից կախվածություն չունեմ։ Մաշա, բայց ավելի լավ ես ցանցերից կախվածություն ունենաս, քան օրինակ հնդուշկի մսից։ Ես այս նենց կանեմ դու կախվածություն կունենաս։ Ինչի՞ց։ Լուստրայից։ Ոայ, բայց իրոք էլ է երեխեք, ուր նայում ես, բոլորը գլուխները կախ հեռախոսների մեջ մտած են։ Հա, երեխեք, այն օրը տենց մեկին գցում էի մեքենայի տակ։ Գլուխը կախ հեռախոսի մեջ փողոցներ անցնում, չէ՞։ Չէ, ուղղակի քշելուց թորի էի անում։ Երեխեք, միջալուց գիտեք, չէ՞, ինչքան շատ են թորի անում, այնքան շատ են գրում։ Լի, նենց հետաքրքիր է, ի՞նչ են գրում։ Ինչ պիտի գրեն։ Գրում են Հերիքաս Թորյանես։ Ճիշտ էլ գրում են Հերիքաս Թորյանես։ Կյանքի ամեն մի մանրուքը նկարում գցում ես։ Ուր գնացիր, ինչ կերար, կլիպիտ պրեմիերա։ Լիլի, հա։ Լավ հարց տամ էլի։ Ինչի՞ ես ասենք, որ ընկերոջդ հետ նկարվում ես, իրա դեմքը սմայլիկով փակում ես, նոր ես գցում այդ նկարը։ Վայ, Սոնա, ո՞րտեղ չեմ ուզում, որ ճանաչեն։ Չես ուզում ճանաչեք ես էջը նշում ընկերոջը։ Բանկի սա չնշե։ Եթե բոտ իսկական ձեզ սոս ցանցերը ահավորություն են։ Ես իմ երեխուն արգելում եմ չեմ թողում մտնի։ Ինչի զար։ Դե ինչ ասես կարա տեսնի, ինչ վատ բան ասես կարա սովորի, բաց նկարներ տեսնի։ Բանը զար, արխային, քո տղեն ինձ հազարից մեկ ա լայքում։ Բոլորիս էլ շատ ակտիվ ենք սոցցանցերում։ Բացի Մաշայից։ Ինչի՞, Մաշան էլ է շատ ակտիվ սոցցանցերում։ Վայ Մաշա, լավ էլի, ոբշի ակտիվ չես, հազարից մեկ ես նկար գցում։ Չէ, չէ, Սոնա, տենց չի։ Ինքը նկարը գցում է, ուղղակի շատ դանդաղ է զագրուցկա լինում, որովհետև ահավոր ծանր ֆայլեր է։ Եղավ, Տոման։ Դիվիչկի, ես երեք մի հատ նկար եմ գցել, դե մրցույթում եմ մասնակցում։ Ձեզ կուղարկեմ, լայքեք ու մեծացրեք։ Շնորհաբարոտ, մեծացրեք, հետո լայքեք։ Մաշա, իսկ կլինի պրոստը լայքենք։ Ինչի՞։ Դելու մեծացնենք։ Տոմ, իսկ կարողա ես քո նկարը մեծացնեմ, վրայից մի հատ սև լենտը չկապեմ, լայքեմ ու կախեմ պատից։ Մաշ, բայց միջալու շիշտ են ասում, դու էլ սոցկայքերում ակտիվ եղի, որովհետև կարող է գովազներ պատվիրեն քեզ։ Լավ էլի, Լիլի։ Ո՞նց ես պատկերացնում, Մաշան, ո՞նց պիտի գովազդի։ Ողջույն սիրելի հետևորդներ, ես այսօր նվեր եմ ստացել մեր շենքի տակի փռից։ Եկեք, բացենք պատմոտիմ շտոտան վնուտրի։ Ո, բոժնկի, իմ սիրած հրազդանից։ Դոմա, իսկ կարող ես մեշոկի մեջ փաթաթած գտնեն հրազդանի կիրճից։ Երեխեք, մի հատ բան ասեմ։ Գիտեք ինձ ով էր գրել։ Շեքսպիրը իրա էջով, իրա նկարով։ Ավելի զառա, ինչ որ ես հավատում, ոնց կարա Շեքսպիրը քեզ գրի։ Տոմա ջան, եթե Լուիզա Ներսիսյան անունով էջ գոյություն ունի, Շեքսպիրը ի՞նչ ա որ գոյություն չունենա։ Շատ ճիշտ ա, Լուիզայից օրինակ վերցրեք, վաբշե ստորի չի անում։ Ձևը չգիտի, դրամալ չի անում։ Երեխի, բայց գիտեք, չէ ինչ բարդ ա, օրը 500 հոգի գրում ա, որ ուզում ա ծանոթանա, հոգնում է։ Ինչ ես հոգնում։ Վայ, Սոնա, գիտես ինչ բարդ ա, օրը 500 հոգու հատ-հատ գրել չէ։ Հատը հոգնես, բա ինչ կանես, Լիլի ջան, դրա համար հետ այս ու Լիլի, լսիր այս դասը։ Պետք ա ոչ թե մեծացնես, այլ մի քիչ մեծանաս։
Եղավ, ընկեր Զարա։ Որտե՞ց ես ասում։ Ուրեմն ես քեզ իմ close friends-ից կհանեմ։ Օմո չհանես։ Լիլի, իսկ close friends-ը ինչա։ Ой, Маша, close friends-ը դա մոտիկ ընկերներն են, ու դու դժվար թե դա իմ հասկանաս ինչա։ Մաշա, գիտես close friends-ը ինչա, նայ, որ նկարներ ես դնում, մենակ քո ընկերներն են տեսնում։ Այսինքն, եթե ինչ-որ մեկից ինչ-որ բան ուզում ես թաքցնես, կարաս գցես close friends։ Լիլիս, քանի հոգի կա close friends-ումդ։ Դե մի 2 միլիոն։ Բարև ձեզ, fake edger։ Բարև Լույս ջան, որ գրում եմ, ինչի՞ չես պատասխանում։ Հետաքրքիր է, որտեղով ես գրում։ Ադնակլասնիկիով։ Զարա, ես ադնակլասնիկի ու չկամ։ Այո, որովհետև վաղուց ադնակլասնիկներդ էլ չկան։ Չէ, ուղղակի ես ձեր նման սոցկայքերից կախվածություն չունեմ։ Ինչի՞, դու սոցկայքեր չես մտնում։ Չէ, ես թերթ եմ կարդում։ Ինչի՞։ Դե թերթը կարդալուց հետո էլ ա պետք գալիս։ Սրան նման ճանջերին եմ սատկացնում։ Վայ, երեխեք, իրոք, բայց հեռախոսները շատ վնաս են։ Այ, երեխեք, շատ թանկ են նստում։ Մի օր առանց հեռախոս չեք կարա, չէ, ապրեք։ Դե քեզ ինչ կա, ձենը տակ տեղից ա գալիս։ Դա արերով առանց հեռախոս ապրել է։ Զարա ջան, կարևորը ապրել եմ, ոչ թե քո նման յոլա եմ գնացել։ Բարև ձեզ, աղջիկներ։ Բարև։ Ոնց եք։ Աստուն պարտ։ Այսօր աստուն պարտ։ Կարա։ Որվա սցենարը։ Աստուն արձան։ Այսօր ինչից եք բանավիճում։ Կարդյան, դու Instagram ունես, չէ։ Հա, իհարկե։ Ոնց, բա ինձ ասել ես չունես։ Կատակ եմ արա, ինձ թվաց կհասկանայիր։ Բայց ինչից պետք է հասկանայի։ Դե Instagram-ից գրել ես կար, Instagram ունես։ Եթե կարգենք ես, ամեն ինչի գնացեք պատրաստվելու, մի խոսքով։ Կար, Կար ջան։ Հա, Մարջ ջան։ Կար, գիտես, շատ էի ուրախացել, որ ինձ գրել էիր կյանքս։ Բայց ինչ ես մենակ նախադասության վերջը կարդացել։ Ես գրել էի հերիքա ուտես կյանքս։ Գնա պատրաստվել։ Բարի գալուստ, ամենաճոխ, ամենաշքեղ, ամենաթանկ ակումբ։ Հոմանիշների բարարան ես կարդացել, Լուիզա։ Չէ, կոմունալներս եմ վճարել։ Բարի երեկո, բարի գալուստ Women's Club։ Օրկեստրա, շնորհակալություն մեր բարձր ծափարությունները մեր մեգա տաղանդավոր երաժիշտերին։ Գնացինք։ Իսկ հիմա ուշադրություն, կխնդրեի մոտակա 10 րոպեների ընթացքում բեմին շատ չմոտենալ և բեմում գտնվողներին հանկարծ չկերակրել։ 11 վայրկյան առաջ edge-ն է բեմը արտակում։ Գնացինք։ Բարի երեկո, կրկին Women's Club-ի եթերում 11 վարկյան Edge-նա եւ առաջին 11 վարկանը պատկերացրեք ջղային տղաները եւ վատ ֆոտոգրաֆուհին։ Եթե դες բարքա հայերենում։
Հելը մա դուր տնանք, մա դուք կանեք նայեք նկարները։ Կարակ մենք։ Հա, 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 հենց հիմա։ Հա, հենց մենք։ Մա խնդրեմ, էսա։ Էսի ձևակիցս դուս եկե։ Էսի ձևեք նկարում։ Էսի ձևակիցս դուս եկե։ Էսի ձևեք նկարում։ Միրոպե, միրոպե էլի բացատրեմ։ Ինչ բացատրես, բացատրելու բան։ Դա հարգելիներս, ախր, ստեղ լուսավորությունը լավը չի։ Այդ քեզի բա լուսավորությունը լավ վիզիտիլի։ Վիզիտիլի, էլի ստական ճիշտ ասում։ Լուսավորությունը լավը չի, որ նամդ նորմալ ֆոտո չունես։ Ֆոտոգրաֆ է կոչվում, հա դու։ Ասեք չի շուգորես պրոֆիլից լավ դուս չեմ գալի։ Քե շուգեվքիցս գոնդոր կարտոշկայա եղել։ Համար լավ ստուդիա է պետք, լավ լույսեր են պետք։ Արա լավ ստուդիա ունենք, մենք կնկարենք այդպես։ Ուրեմն եք գցում եք ստուդիայի վրա, հա, գցում եք ստուդիայի վրա։ Ուղղակի դուք սովորեք ֆիլտրով նկարների, ես կմշակեմ։ Ես ինձ եք Snapchat, Snapchat-ը չկանգրեցի։ Մենք դες բանը չենք անում, իմացեք, հա։ Դա նորմալ նկարի թա։ Նորմալ է։ Ինձ հիմա մետ նորմալ նկարի թա։ Հասկացա, հասկացա։ Կարաս նկարես նորմալ։ Կարա, միրո, հա, տեղ ունեմ, մի քիչ տեղ ունեմ։ Տեղ ունեմ։ Էլ տեղ չունենք էլ, կարոչի, եթե տեղ ունենք, մեզ էլ ասա։ Բայց ես նալ չի ասի, որ տեղ չունեք, բայց լավ կանգնեք։ Գրացեք էս տեղից։ Այդ տեղ ունենալու որով չխոսանք բաբշե, եղավ։ Նորմալ նկարա գնա։ Լակո։ Արի կաղնի։ Ես իրավիճակից 11 օր կան առաջ։ Ահ, պարոն դեսպան։ Պարոն նախագահ։ Միած կարամ նայ ոչ դուսեք, հա։ Ես ինձ դուս նկարա։ Մենք ծափար ենք գոյն օրկեստրային։ Եվ հաջորդ 11 վարկանը պատկերացրեք բնության գրկում։ Ախը ժողովուրդ ջան, գալիս եք էս բնության գիրք, ծառա, ծաղիկա, լավա, բայց սենց բանի լավա։ Ասեք, սա պլաստիկ մլաստիկները թողում եք ստեշաշերը, կծում եք գետը զիբիլը, գետը, չի կարելի, գալիս եք ուտում խմեք, տո հալալ լնի, արա ձեր հետևից մաքրեք, հետո էլ մենք, հայազգ, չգիտեմ ինչ, ձեր հետևից մի քիչ ուշադիր եղեք, էլի, ատենց եք սիրում մեր երկիրը, սիգարետի բիչոք կծել անտարի մաշտեղը, ծմերուկի կլեպները շպրտել ճանջերը գալի հոշոտում են, հոդա անգնում անտարով, մի քիչ ուշադիր եղեք, էլի, քեֆ եք անում, լավ եք անում, բայց մեր վրով մի արեք, մի քիչ ուշադիր եղեք այս անտարին։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Հələ քամի արա, հələ քամի արա, հələ ծնողը քծի քեզ դու սարի։ Արա գբել, հələ բերը մի բաժակ խմել, հələ բերը, հələ բերը, հələ բերը գրեց։ Արքա! Արքա! Արա ժողովուրդ ջան, քեֆ եք անում, արեք, արա քեֆ եք ձեզ հրավիրել։ Հետո է մեր շարժում ենք առաջ հաջորդ 11 վարկյանը, մի տհաճ իրավիճակ։ Հա, տհաճ է։ Բայ, ես կգնամ կբերեմ։ Չէ, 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 ուր կգնամ կբերեք։ Բայ, ես կգնամ կբերեմ, ի՞նչ խնդիր կա։ Չէ, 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 թող մնա մի ուրիշ անգամ, ուր գնաք բերեք, չէ, էլի, չէ։ Մի ոպե, հա, ոչ մի խնդիր չկա, հիմա ես կգնամ կբերեմ։ Բեշկուի ջան, ոնց էլ լուրջ չենք հասկանում, ես քեզ ասեմ, մյուս անգամ թող մնա, հիմա ուր գնաք բերեք, նորմալ է։ Ախր ինչու՞ն է խնդիրը, ես կգնամ կբերեմ։ Չէ, Բեշկուի ջան, ախր մի քիչ ճիշտ չի լինի, էլի, որ դու գնաք բերեք, ես թող մնա մի ուրիշ անգամ, ավելի պատրաստված ես կգամ։ Տեսեք, տեսեք, արդեն գնում եմ, բերեմ, գնամ բերեմ։ Չէ, Բեշկուի ջան, չէ, չէ, ես անհարմար եմ ազգում, on no։ Ես կգնամ, կբերեմ, ի՞նչ խնդիր կա։ Then what the fuck? No։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, Բեշկուի ջան։ Ոսկանյան Վաղինակ։ Այո, Ոսկանյան Վաղինակ։ Ապրեք, որ վաղեք եկել Վաղինակ, ժամը 11-ն է արդեն, դուք պետք է անալիզներ հանձնեք։ Անալիզ։ Այո։ Ուղի ճիշտ ասած հենց նոր զուգա անից դուրս եկա։ Վայ, ոչինչ, ես կգնամ կբերեմ։ Չի, չի, չի։ Չի, չի։ Ո՞մ նա ուրիշը։ Մարդը ո՞նց կանի։
Առաջին 11 վարկանը պատկերացրեք շատ ու անես, մեր օրյա 11 վարկան, այսպես ասեմ։ Էդ ի՞նչ ես անում։ Էդ ի՞նչ ես նկարում։ Չստանում չեմ ամ ուտելիքս եմ նկարում։ Արա ուտելիքս նկարելը ո՞րն է, կանի քեզ 1000 ֆինտով փլուշկա, ուտելիք նկարելը ո՞րն է, լավա։ For your information, բաբշե 1000 չի, ես տրենդ է, պետք է ուտելիքը նկարեմ, գցեմ story, story։ Ես էս for information, ես ուրուգվայերեն չգիտեմ, լսի։ Ի՞նչ ես անում, արա։ Դու գորելի, մի ոպի չես պատմություն արքում, ուտելիքը նկարում եմ, գցեմ story։ Արա ուտելիքը նկարեմ, գցեմ story, ո՞րն արա տեղես կդտես բան անելու։ Լսի, բոլորը անում են, okay, բոլորը անում են։ Արա բոլորը անում են, ես շուտուն ուտելիքը նկարեմ, ասա լավ չի, ոտներս նկարի գծի ասթորի։ Ուտելիքը չես, բայց զզվում եմ։ Արա ախպեր քո կնիկը լա նկարում ուտելիքը։ Վայ մորը սալ է։ Այսինքն ուտելիքը նկարում գցում ես story որիչ։ Էբր տրենդա։ Ա, տրենդա։ Արա հավայ մի տրենդ եք ստե, ախպերա։ Լուրջ եմ ասում, մի նկարի։ Կա մի հատ են կում, էլի խանգարում են։ Տեղս քթե նկարելու է ուտելիքը։ Սա մի նկարի է դու։ Լույսը, լույսը իջնա, հա, հա։ Քու դաստիրակացն ապարատ։ Դու ես սրա անդաստիրակ, լավ է որ։ Սենց ասեմ, քու դաստիրակ։ Այդ դեմ սիրուն է։ Ինչ դա սիրուն, ասեք ի՞նչ դա սրա սիրուն։ Սա սա փայտամակել ենք։ Ձեր նշել, ինձ էլ նշի։ Ո՞նց է քթափելա։ Ահա։ Ուտելիք նկարես, քցես։ Այն վաղ դերևի չեն արել, որտեղ ուտելիք չի եղել, շատ գիտեմ։ Ոչ էլ լավ, խայտարակ եղան, կարոսը, նենք պայրոսը կտան ու կոթակեմ մաղջի։ Այս իրավիճակից 11 վարկյան առաջ։ Դե վերցրեք բաժակները, ես էլ խմենք օղորմի վալոտ պապին։ Ես խաշլաման ձեր։ Չէ, դի՞ չես անում։ Բա, չես դա չեմ անում, ուտելիքը նկարում եմ, գցեմ։ Շնորհակալություն, շնորհակալություն, ձեզ մաղթում ենք շաբաթվա լավ ավարտ, շնորհակալություն, որ մեզ դիտում եք, բայց վերջում այսօրվա մի հատ թույն համար կա, YouTube-ով է, ինչով է, դրեք նայեք, շատ լավն է, շնորհակալություն, որ եկել եք մեզ դիտելու, շնորհակալություն, որ մեզ հետևում եք ու պահում եք այս բեմի վրա, ձեզ սիրո շնորհիվա, որ մենք դեռ կանք, կհանդիպենք հաջորդ շաբաթ, բեում էր 11 վարկանից։Կարեն, գիտես ինչ եմ որոշել։ Որոշել եմ շուրջ երկրյա ճանապարհորդություն կազմակերպել և ամենագեղեցիկ վայրերում նկարներ ունենալ։ Ինչի՞ համար ես այդքան փող ծախսում։ Կարո՞ղ ես Photoshop-ով նկարները սարքես։ Բայց տենց կզգացվի, որ բնական չի։ Լույզա, հիմա Photoshop-ի ինձ մասնագետներ կան, որ պնդում են, որ անհնար է ուղղակի տարբերես։ Ասեմ ավելին, մեր հաջորդ համարը հենց դրա մասին է։ Բեմը հարտակում եմ Բոնին և Զիրոյանը։ Բարո ախպերս, ֆոտո աշոտը ես էր, չէ՞։ Ախպերս, աշոտն ես եմ։ Հա, ցավը տանեմ, հիշում ես, որ եկել էի մոտդ ախպերս։ Ոնց չեմ հիշում, ընկեր, այն որ մի ամսով պիտի սիրացի տունը մնայր, ընկատել ասել էր գնում եմ գործող ման տարբեր երկրներով։ Տոշտյա։ Ես էլ պիտի Photoshop-ով քեզ սարքեի տարբեր երկրներում։ Մեռնեմ կյանքի։ Մռատնես բոմբեն սարքի, որ ջեբերդ նայես ձևա մագնիս մերած ենս խալաձերնիկի։ Նայ։ Ակա, քեզ անում եմ, քաղավն էր ապե հումորը։ Մռատ բոմբն կաներ եմ սարքի, ահա որ։ Առաջինը ընկերներս նկարեմ սարքի, դա ցս որ թռմեր Եվրոպա, չէ՞ Յանի դու։ Հա, հա։ Առաջինը Յանի դա թռնում ես, էլի սամալյոտով թռնում ես ախպեր։ Հա։ Ջոգիր ես։ Կարանք նայենք ախպեր։ Բոմբ հելնայ ախպեր։ Հլա ախպեր։ Նայ։ Ես ի՞նչ անգեր։ Ի՞նչա, ի՞նչա էլ։ Ընկեր, ասենք ես ո՞նց կարամ սամալյոտի դսից թռնեմ ապա։ Ախպեր, ու իսկական չի Photoshop-ը, չէ՞ սառը, բան չես էլ հանգիս։ Ընկեր, ո՞վ է նկարը, ապա։ Ընկեր, մի խորացի տենց բաներ, ո՞վ է նկարեն, ի՞նչ կապ ունի, տեխնոլոգիան զարգացել է։ Ախպեր, ես քեզ ասել էի նորմալ սամալյոտի մեջ նստած, չէ՞ ապա, նստած, որ ես թռնում եմ, ընկեր, որ կնիկես հանկարծ չկասկած, էլի բրա, չես արի տենց ֆոտո։ Կա, կա, ախպեր, հերթով, հա, ո՞նց չկա։ Դա բայ հլը։ Նայ, սամալյոտի մեջ, ախպեր դու։ Ահա։ Ես Հա։ Քրիստիանո Ռոնալդոն։ Հա։ Ապա չեմ կարա ես Քրիստիանո Ռոնալդոյի հետ իր սեփական սամալյոտով տրեմ, բրադ, ես այդքան փող չունեմ, ապա։
Ara kanikas yavne ka jogi brat, kvor sarkatsa. Aghper te kases Ronaldo na ko etrayani, asen. Ara ora sara chini tens. Ara anger chstum du zeres arnum ape, kez asel ei Eiffel-an ashtaraki mutis nkares, che aghpres kakhrastel nkarvelem. Kayti sarkelen. Ba shen vor sens kangnats. Ayt es vor sens zeres brnelen. Brat, eti sarkelem, shat lav. Ka hala te na mars du es es, nay. Ehe. Nay. Nay shlav nay, aghpres. Ara anger Չեմ ճոգում ես ձերս ընձուղտի վիզա ապե, հասենց երկար է բրնել այպ էլ անաշտարակ ապե, ես ինչ ես անում ընգերը, կայպավատ ես ընլում արա, ես ինչ արեց ինձ ուստեմ ճշտով յավնը կջոգի ու կբաշնվի արա. Աղպեր, էսի ասենք ռաշոտ չէի արա, էլի նկարելուց կեզ, դրա մեր ձերդ մի քիչ երկարացրել եմ, չէ լես զգացվում. Արա մի քիչ որ ոքը բոյց երկար արա. Աղպեր, չի զգացվում. Արա, Աղբրես Իտալիայի պիզայի մոտ ուրա կա այդ ֆոտոն։ Անգեր այդ պիզայի աշտարակի նկարը սարքել եմ, աղբեր։ Գիտես ինչ կանեմ տանջվել վրանես, հլնայ։ Հլնայ եմ, աղբեր։ Հլնայ, աղբեր։ Այս շենքը ծուռ էին նկարը, աղբեր։ Ինչ է ֆոտոշոփով դզեցի, աղբեր, գիտես ինչ կանեմ տանջվել։ Արա անգեր դու տուպո ես ապե։ Ինչի՞ մար ես դիա։ Աղբրես այս շենքը պետք է թեքել լի, ինգեր։ Մարդիկ է թեքության համար գնում, ասած հեվում նկարվում, բրա տեսի ինչ ես արել, չնայած աղբրես կնիկը չի տեսա, չգիտեսի, լավ, կարալնի։ Կարալ նախպես էսի էլ ասենք օքե վիդեոն արել ես ապա այն որ ես Էվերեստը հելնում եմ այն որ Էվերեստը պետք է հելնեի վիդեոյով կա էտի ախպեր մոնտաժը մարե բոմբ ձևի լուրջ ես ասում բրատ նայեմ են նաատի միատի նայեմ են ախպեր նայ դա ըհը Էվերեստը ի՞նչ ես նայում ինչի ի՞նչ ես նայում հաշամ գիտ Արա կարֆա պատես լում վրես բրատ Արա մինուս 50 հանդե բրատ ես ոնց կարամ առանց շորել հերիք չի սրբիչը փատածել է վերև արա Ի պատերած դես արա Ինչ ես խոսում այ ախպեր ի՞նչն է մինուս ի՞նչն է ծուր դլենա ի՞նչ արևա Որը որը սերվիսով այս քորես արդ ու ֆոտոշոփ ես բրատ Ախպեր ճշտով Ախպեր դու լինի եղվի ես քո մեր մատ թույն նվեր եմ արա դի ձերի արա Արա ճիտի արա ամոթ արա անջիտի արա Եսա կանջիտ եմ ախպեր դա բոմբ նկար եմ սարքե իմ կոմից քեզ հետին նվեր ախպեր ձերի Տալա տեն ամապ Նայ ախպեր նայ ընկերս նայ ինչ լավնա ըհը Նայ Եսի ձերիա մի տես նայ թարս ձերի նինը Կայֆա պատես լում բրատ ես քեզ ասում եմ կնիկս կջոգի որ ես սիրասների հետ եմ եղը ու դուսես ֆոտո ես սարկում բրատ ու կբաժնվի արա Ախպեր եսի կնգած ցույց տալու համար չի եսի որ ընկերների ցույց տաս ասես լնայեք ինչ ծտեր հետ եմ ֆռացել հա բա դու պրիչո մարա Ախպեր ես էլ եի ուզում ես նկարից։ Հա։ Ոստ երկար որ սարքը երկար կտևեր էլի, ասի մի անգամից ընց երկուսը մեկում ախտեր։ Արա օրս ավ պապու դու ինձ ներվայն ասում ես, ընկեր Ամերիկայի ֆոտո կա գոնե, Ամերիկայի լեմ եղել էի, ասել եմ իրան որ Ամերիկայի եղել եմ։ Բրատ, Ամերիկայինը շատ դժվար էր ֆոտոշոփ անել, փագ էր, սա հերթ բան։ Չերես Մեքսիկայում ֆոտոշոփ արա։ Հա։ Բայց սարքել եմ, յանի դու Ամերիկայում զվյոզդ ես տեսե հայտնի, աստղի հետ, երկիչի հետ նկարվել ես։ Նայ լավ նախ։ Արա դու զապ։ Ահա։ Նայ։ Ահա։ Ինչի համար ես տես նայել։ Ընկեր, ինչի համար ես նայել։ Կնիկս յավնը կջոգի, որ էսի սարկածա, բրատ, որտեվ Ջեքսոնը 13 տարի առաջ է մահացել, արա։ Ջեքսոնը մահացել, հա։ Ընկեր, արա։ Ախպեր, լավ, սպասի, էսի սարկեմ ուրիշ ձև։ Սպասի։ Ահա։ Հեսես լավ, հա, նայ։ Դու ու Ջեքսոնը դրախտում։ Արա։ Եսա կգլխեմ կհայտնվես Ջեքսոնի հետ դրախտում, արա, այս ինչ ես անում, արա։ Բրնեմ ճախեմ քեզ մեջտեղից, արա, այս ինչ ես սարկե, ընկեր, արա։ Բրի չեմ արեցնեց ասում բայց։ Ախպեր ես, նորմալ ֆոտո արել ես, ընկեր։ Հա, ախպեր։ Շվեյցարիայում արել ես ֆոտո։ Շվեյցարիայում սարկել եմ, քեզ դրել եմ ֆոտոշոփով Ժնև քաղաքում, ախպեր։ Ժնևում։ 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 Հիանալի ֆոտոշոփա։ Դու Ժնևում, նայ։ Դրիր։ Ահա։ Yes. Հա, ինչ։ Ու Երևան Ղարիբյանը ապա։ Հա, ինչ։ Անգեր, Երևան Ղարիբյանը ինչ գործի ունի իմ նկարի մեջ, արա։ Ախպեր, ճիշտ ասած, Ժնևից նկար չկտա առանց Երևան Ղարիբյան։ Լուրջ ասա։ Բայց մի հատ է նկար կա Ժնևից։ Յանի դու Ժնևի կլուբում տժում ես, հեսա։ Հլե։ Նայ, ըհը։ Արա բրատ, խի ու ե, խի ու Երևան Ղարիբյանը իրար հետ արա, խի ես ու ինքը արա։ Ախպեր ասեցի չէ Ժնևից նկար չկա առանց Երևան Ղարիբյան։ Ես ի՞նչ անես, սա մարտը սա Ժնևում է։ Ախպեր, այն Սահարայի նկարը սարքել եմ։ Սահարայի նա։ Հա, անապատում, ես որ ուզել էի։ Սարքել ես։ Բոմբություն, Հայավարի նկար անապատում։ Արա, Հայավարի, ապա Սահարայում ոնց կլրվի հայ։ Դրա դիրապ կանապնայ։ Ահա։
Ինչ համար ես տեսնայ մախար։ Էսա քիթը հայավարի ջարդում եմ։ Ջարդում ես ջարդի, Photoshop-ով կդզեմ։ Ուրիշ ֆոտո չկա ախպերս, ուրիշ ֆոտո չես արա ընկերնձի դու։ Արել եմ ախպեր, Բարսելոնային, որ ասել էր Յանի ֆուտբոլ ես նայ։ Ապրես։ Ահա ախպեր։ Սարկել, իհարկե սարկել։ Դե համբերի, համբերի։ Ահի։ Նայ ախպեր, դու Բարսելոնայի խաղին։ Ահա։ Ինչ ինչի։ Արանքի խիեմ ես սուզյայի շորերով ախպերս, ես քեզ ասել էի պիվով ու չիպսով։ Հա բաբշե խնդիր չէ, հա նայ։ Ահա, լավ չի։ Իվոր չի փորը ուներ էստեղ ճիշտ պայթակոտ ալում վրա սապը։ Ընդեր ուրիշ ֆոտո արել ես։ Ախպեր, հա այն Լոնդոնին էլ եմ սարքել։ Որ ասել էի Լոնդոնում ըլնեմ ես։ Եթե իդեալական ա եղե։ Բրադ բոմբություն ա։ Արա, արա սախից հրաժարվում մենակ էտի վեկալում։ Էտի բոմբություն ա։ Արա, էտի վեկալում եմ մեթամ։ Նայ ախպեր։ Նայ մեմ։ Դու Լոնդոնում, ըհը։ Նայ մեմ։ Նայ, ըհը։ Ինչ ա։ Ինչ ես տանում դենց։ Ինչի ես ինձ տենց նայում դու։ Ախպերս։ Մենք որ թիվ ենք։ Որ թիվն ենք։ Հա։ 2022։ Ընկերպա 19-րդ տարի նկարի մեջ ես ինչ գործ ունեմ, ապե։ Արա ինչ կարքա, ինչ ջեր եմ բռատ, քնիկս յավնը չի հավատ, ապե, քայ փապատես ընդում վրես, դաշտի արա։ Ջիջոգի ընկեր, որ հին է այս նկար։ Ո՞ր ջիջոգի։ Ախպեր բժշկական դիմակով ես, յավնի կորոնա կա։ Ջոգի, որո ապե։ Մենա կորոնա չէ եղա, ախպեր, չի կարա ջոգի։ Ընկեր։ Արա ինքս ասել եմ, որ ես ինստիտուտում դասախոսություն եմ կարդացել, բռատ։ Հա։ Տիպը էլի սարկել ես էդի։ Ոչ եմ սարկի ախպեր, հայտնի ինստիտուտում դու դասախոսություն ես կարդում ախպեր։ Ահա տենան։ Ահա նայ, նայ ախպեր, ահա։ Ինչ է, ինչ ես նայում այդ ընդունի։ Ես։ Հա ինչ։ Դաս եմ տալի Հարի Փոթերին արա։ Հեսա Փոթերը կճղեմ արա։ Հա ինչ Հարի Փոթերից պակաս աշակերտա։ Արա ես ոչ կարամ Հարի Փոթերի դաս տամ, ընդեր արա ես ինչ ես ասում։ Ինստիտուտը ախպեր։ Կարո՞ղ ես նկարը վեգալում ես, դու հետո ես գուլյա տեսանում ու քես փող տվող չկա։ Ոչ կախպես։ Տենց, կետած ֆոտոշոպով կսարկես գուլյատ կանես։ Հա, դե դու փողերը չես տալի։ Ես քո նկարը գցում եմ Facebook։ Ի՞նչ նկար։ Այս նկարը, դա նայ։ Ոսի քնար, դա փողը չէ։ Դարի լայքը դու։ Հա, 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 հա։ Շնորհակալություն ու մինչ մեր ռեզիդենտները պատրաստվում են մեր այսօրվա վերջին լավ համարին, մենք ունենք կարևոր հյուրեր, որոնց հետ պարտադիր պետք է շփվենք, այնուհետև շարժվենք առաջ։ Եվ սիրով ուզում ենք ներկայացնենք մեր շատ լավ հյուրերին, լավ ընկերներին, Safe Lounge Bar։ Добрый вечер. Добрый вечер. Спасибо за приглашение. Очень приятно находиться в такой непринуждённой тёплой атмосфере. Ждём вас с обратным визитом у нас в клубе. Подробнее о нашем заведении расскажет моя коллега Ануш. Лав. Концерт, вот здесь. Я с ним посвящен вам здесь. Я с ныркаюцтум вам сайф ресторани маркетинги бажина. Մաշան մեր տնորենն է, նա ձեզ ողջունեց, բայց մնացած մանրամասները կներկայացնեմ։ Safe Lounge ռեստորանը հանդիսանում է Safe Group-ի նախաձեռնություններից մեկը Երևանում եւ շուրջ 1 տարի արդեն իր գործունեությունն է ծավալում։ Մենք գտնվում ենք Գևոր Քոչար 4 ասցեում, դրամատիկական թատրոնի անմիջապես ետևի այգում, շատ հասանելի ինձ թվում է բոլորի համար։ Ռեստորանը իր կոնցեպտով ներկայանում է երկու սրահներով, եւ ինչպես նաեւ բացօթյա հատվածով, որը վերջերս բացվեց եւ գործում է։ Մեզ մոտ գրեթե բոլոր տեսակի միջոցառումներ, կորպորատիվ երեկոներ, չգիտեմ, ծնունդներ, ցանկացած միջոցառում կարող եք նշել, այսինքն տարածքը իր ձևաչափով, դիզայնով եւ մնացած առավելություններով դա բոլորին թույլ է տալիս։ Այո։ Որքան մարդ միանգամից կարող է տեղ ունենալ, հաշվի առնելով, որ մենք փոքր առիթներ չենք նշում։ Այո, իհարկե, եթե հաշվի առնենք, քիչ մարդկանցով նույնիսկ փոքր առիթներ չենք նշում։ Իմ փորձը ցույց է տվել, որ մոտ 120 հոգի տեղավորվել են։ Այո, Լոյզա ջան, որոշակի ձևափոխություններ իրականացնելու դեպքում։ Մենք մի քանի միջոցառում արդեն առիթ ունեցել ենք նշելու այնտեղ, ասեմ, որ շատ ջերմ մտնոլորտ է ու ասեմ, շատ լավ երաժշտություն ու շատ համեղ սնունդ։
Լավ, շարունակենք։ Ես շարունակեմ, որ որոշակի ձևափոխություններ իրականացնելով, այո, կարող ենք, չգիտեմ, մաքսիմում քանակով 100-150 հանգիստ մեզ մոտ տեղավորել։ Ընդդիր։ Ուզում եմ նաև ձեզ պատմել փոփոխությունների մասին, որոնք տեղի են ունեցել Սեյֆում, համենայն դեպս իմ աշխատանքային գործունեության ընթացքում, մեզ մոտ երաշտական վիճակն է փոխվել։ Այսինքն, մենք ամբողջությամբ արդեն լաունջ ֆորմատի մեջ ենք։ Մենք հյուրընկալում ենք հայտնի բենդեր, մեզ մոտ ինչպես հանգստյան օրերին, այնպես էլ շաբաթվա ցանկացած օր, եթե կունենանք միջոցառում կամ ինչ-որ պատվեր, մենք ապահովում ենք երաշտական վիճակը։ Ցանկացած կոնցեպտով, ինչպես որ ցանկանում են հյուրերը, կազմակերպում ենք այդ ամենը։ Եվ մի փոքր էլ կուզեմ խոհանոցից եւ բարից պատմել, այսինքն մենք շատ կուզենք խոհանոցից խոսեիք։ Եվ այսինքն ուզում եմ առանձնացնել այն ինչով որ ուղղակի տարբերվում ենք, քանի որ խոհանոց եւ բար բոլոր ռեստորաններն էլ կարծեմ ունեն։ Այդ դա շատ կարեւոր է։ Ունեք էքսկլյուզիվ ինչ որ ուտեստներ, որոնք պատուցվում են։ Այո, մեզ մոտ շեշտը դրված է նրա վրա, նախ ասեմ, որ մեզ մոտ եվրոպական ժամանակակից խոհանոց է գործում։ Բայց մեզ մոտ ցանկացած նույնիսկ, չգիտեմ, աղցանը օրինակ, յուրովի է ներկայացվում, այսինքն սեյֆի ձեռագրով։ Այսինքն յուրահատուկ մատուցում ունեն։ Մենք ձեզ իմիջայլոց հրավերներ ենք բերել, որոնք ես կհանձնեմ ձեզ, եւ այդպիսի հատուկ մենյու ենք կազմել, որպեսզի դուք ծանոթանաք, փորձեք, ես կնվիրեմ ձեզ եւ սիրով կսպասեմ մեզ մոտ։ Լավ։ Ուրեմն տեղում կծանոթանանք։ Հունական աղցան ունեք։ Այո։ Իսկ սեյֆի ձեռագիրը ո՞րն է հունական աղցանի մեջ։ Պանիրները քարակուսի չեն։ Բինգո։ Բարը նույնպես շատ հետաքրքիր կոնցեպտով է։ Բարում կան էլի կլասիկ ստանդարտ խմիչքներ, երբ որ դուք գաք մեզ մոտ ու բարում չգտնեք այն, ինչ ցանկանում եք, դուք կարող եք ձեր պատկերացումով թելադրել մեր բարմենին, ինչ եք ցանկանում, ինչ եք ուզում միքսել, եւ շատ հանգիստ րոպեների ընթացքում դուք կարող եք միասին դա պատրաստել։ Դա շատ կարևոր է, որովհետև տեղեր կա, որ բարմենին ասում են, «Սենց բան եմ ուզում», ասում են, «Մենք չենք ճունենք»։ Ոչ, մենք քրեատիվ, այո։ Ինչ ուզում ես ախպեր, կարևորը ջուրը ջրի հետ, քես։ Մասիսին ողջույնների միջելած։ Որտեղից։ Մասիսին, վեր բարմենին, ողջույններ։ Հա, մասիսին, մասիսին։ Քես չհասկացա ինչ եք ասում։ Հա, մտածեցինք ուղակի հայրեն ասերով։ Մասիսին ողջույններ, մասիս ջան, ողջունում ենք, մասիսը իմ աշխատանքի վայրում է։ Այո։ Եվ ուզում եմ նվիրել այս հրավերները երկու, ամեն մեկը նախատեսված է երկուական անձի համար, դուք կարող եք մեզ հյուրընկալվել, երբ ցանկանաք։ Спасибо большое, Маша. Լավ է մեկ անգամ տեսնել, քամ 1000 անգամ լսել։ 100. Շնորհակալ եմ։ Ես 1000 լսեցի, ես 1000 եմ լսել։ Спасибо огромное. Мы очень рады видеть вас у нас в клубе, у нас в гостях. Мы обязательно придём к вам в гости. Я и Луиза, ещё двое, да? Ինձ խնդրել են ձեզ փոխանցեմ, որ դուք կարող եք բոլորով գալ։ Ես հաջորդ պրովոկացիոն հարցն էի պատրաստում, բայց դուք դրա տակից էլ դուրս եկաք, որովհետև մենք անձնակազմում 12 հոգի ենք։ Դա խնդիր չէ։ Safe Lounge ռեստորան եւ բար այսօր մեր հյուրերն էին, համեցեք ուղղակի արտակարգ ժամանակ անցկացնելու Safe Lounge բար ռեստորանում։ Եվ լսելու հաճելի եղ։ Ակումբիզովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, ամբողջովին անվնաս նույնիսկ երեխաների համար, թեթև գազով եւ շատ հաճելի։ Խնայեք ժամանակը, պատվիրեք online ciran.am կայքից կամ զանգարեք 8022 կարճ հեռախոսահամարին։ Ciran.am կայքից գնումներ կատարելիս կուտակում եք միավորներ մինչև 3% բոլոր գնումներից, նույնիսկ ակցիաներից։ Mobile Center խանութների ցանցը հանդիսանալով մի շարք համաշխարհային ընկերությունների պաշտոնական ներգրող է Հայաստանում, առաջարկում է միայն որակյալ ապրանք՝ տրամադրելով պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից։ Գնումները հնարավոր է նաև կատարել առցանց, ինչպես կանխիկ, այնպես էլ ապառիկ տարբերակով։ Գերմանական Flensburger գարեջուրը համարվում է բարձր որակի եւ յուրահատուկ համի խորհրդանիշ։ Իդեպ գիտես, որ Flensburger գարեջուրը ունի շատ յուրահատուկ փական ու շատ հեշտությամբ բացվում է։ Հա, ոնց չգիտեմ, Լուիզա ջան, այսպես։
Վերջ։ Անգլիական ճաշակն ու հնդկական թեյերի բարձր որակը մեկտեղված են Թեյդա անգլիական բրենդում։ Թեյդա թեյերի տեսականիում դու կգտնեք ոչ միայն դասական սև և կանաչ թեյեր, այլ նաև ամբողջական թերթիկներով և տարբեր բնական անուշաբույր հավելումներով բուրգ փաթեթների լայն տեսականի։ Լուիզա, իս դու երբևիցե ծերանոցում եղել ես։ Չարենց, ինչ ես ուզում ասել։ Ուզում ես ասել այնքան մեծ են, որ ինձ պետքա ծերանոց տանեն, հերիքա էլ։ Չէ, հանգստացի, ուղղակի մեր հաջորդ համարն է ծերանոցի մասին։ Բեմահարտակում են Պոնչը, Զիրոյանը, Բոնին և Լիլին։ Բայց ես մետ լավ ծերանոցի թե։ Էլի սկսեցի։ Դինչ ես անեմ, Վաչիկ։ Գուգուս ջան, վարկով գերեզմանոցում հող եմ վերցրել։ Իրա քարով, ռեշոտկեքով, բանով, էլե։ Քանի տարով։ 8 տարով։ Այ դուրակ, դու այդքան կապրես։ Հենց այդ աղբեր, վերցրում եմ, դրանցին դու մի տարի հետո մեռնեմ, այդ բանկին քցեմ։ Շատ լավան ես մտածել, շատ, բայց դժվար ես տեղ գտնելու։ Ես ռուսները, որ լցվել են, թանգացել, ահա, որ այդ գերեզմանը։ Այդ Ղավաչիկ, այդ Սլավիկն ինչ եղավ, արա, այդ ինչքան ա քնում, արա, այդ ախմախը, արա։ Հա, լավ, մի վիրավորի, արա, կարող եմ մի բան եղել ա, լավով հիշեն, գուգուս։ Ահա, ճիշտ ես ասեմ, բայց ուզում ես նարշակի, Վաչիկ, ուղղակի ես գնդել մնդել եմ էլի, դու գնաս միած ստուգի պուլսը տես, կարող է հրաժեշտ ա։ Ճիշտ ես ասեմ, բայց իսկականից, գնամ տե։ Ալուսիս, այ։ Սլավի, կարա, սիրտներս կայնավ, մտածեցինք սիրտըդ կանգնել, այ տղա, ես ինչքան ես դու քնեմ, արա, օրը դառավ ջրիկ ճաշ։ Գոգոս ջան, սաղ քշեր պախմել եմ էլ։ Ա, դե երեք շատ խմար է, Վալերյանկա, դու։ Է, տղեք ջան, էլ առաշվանը չեմ, սաղ ձեները վրես ազդմ է։ Ժամացույցի տակտակոց որ քշերը քնած եմ, չէ, վրես սազդմ եմ։ Հլը չեմ ասում են լուդայի նոր տոշերը պոլերին կսկս ծնելով մանկուկա։ Սա քշեր քնտորնա քնեմ։ Հալավ, մեծ կնիկա ինչ ես բողոքը։ Ահա դե ճիշտ ասեմ, մեզ կնիկա թող տղեն գա տանի, ինչ հանեմ ստեղ։ Այդ քու տղեն խիչի գալի տանի օր։ Ինձ։ Այ տղա, ի պատմություն է լրիվ ուրիշ պատմությունը, մեր տունը շատ փոքր է, տղես կանգա հետ իրա սպալնիում ինչ խոսում է, լսում եմ, արա, թարսի պես է սաղորն ընձից եմ բողոքում, Ներվանյանըմ եմ։ Ինչ են խոսեմ որ Գուգուս ջան։ Արա, ես շատ գիտեմ, սաղոր իրան սպալնիում ասում են, ծապ են տալի, ինչ են անել։ Գուգուս, ես կեզ ենենց լավ եմ հասկանում, մեր տուննել են շատ փոքր, ես կուխնյայում էի քնում։ Արա, դու հետիս ձև ես կուտախուն դաստիրակ է, որտը դու պտի կուխնյայում քնես, ինք դու իրականիկը սպալնիում։ Չէ, աղբեր, տղես ու հարսս պատյստում են քնում, մեր տունը շատ փոքր էր, մենակ կուխնյա էր։ Հաչիկ ջան, էդ ինչ վատ պայմաններում եք ապրում, ապ։ Բա, էլ ասեմ ես, Լավիկ ջան, հմինձի բերեքը ծնենցտե իրանք առոք, պարոք կուխնյայում քնում են։ Հատա ես ինչ ասեմ, տղուս մենձը ծերի, պսագեցի, հարցից է չկրնացա լեզու գտնե բերիքըցին ծերանոց։ Բայց խի հարսի թե չկարցա լեզու գտնես։ Որովհետև հարսս պորտուգալացի էր, սեցի միամ խոֆի, դի ասեց սբրիգաժում, բրիգաժում, այդպես էլ չհասկցա թե ինչպես էդ բալյատը։ Դժվար պատմությունը, լավ է,
Ինչ ենք անգե խոսքով, եկեք մի հատ տելևիզորը թեքենք, դրանք ինչ կա, չկա, տելևիզոր. Վայ, Գուգուշ ջան, քելեթ իր կիսաբաց լուսամուտները հեսօր հնձի պտի ցույց տան. Այդտեղ այդ ինչ հարցով ես գնացի կիսաբաց? Է, Վաճիկ ջան, օրենսի տնից հանին, գնացի ու մնացի ինտեղ, մի քանի օր մնացի տեսնկարեցին, տիա, հրաչի հետևի սիմպատիշնի ես է, ոս էլ մի ամեն դիվ պորով է նստեղ. Իա, հլը պատպել է, հետո մի բան եղա։ Վաճիկ ջան, չեք, հիչըմ տեն շպանք, բան էրեցիք, բայց շուտ հիաստապեցի էլի, մի ամիդ աշկը սնգավ ձերի եղուգների տեսար, չեք ուտի եղունգը թրած է, հիաստապա էլի։ Չեմ սիրեմը դենց հագայեստետիկ բաներ, արա, կնիգը պտիրան լարն այի։ Արա, ես տելևիզատորով չկան ենց էրոցիկա բան ման այնք էլի, վերջ անգամ կարտերի վրա եմ տեսել տկլոր աղջիկ, էն էլ ձերներից ես վերցի։ Ես որ ֆուտբոլ կա։ Արա, ճիշտ է, այսօր Ռեալ Մադրիդ Չելսին է։ Տելեթեքի, տեքի նայենք։ Տեղեք, բայց մեր ես մի տեսակ սոված եմ, գիտես։ Սլավիկ ջան, մենք մեր փայը կերել ենք այսօր լոբով ճաշա, այնտեղ դրած է, գնա հուպտո։ Չէ, տեղեք ջան, ես այսօր թոշակ եմ ստացել ու տարե դրել եմ Չելսի վրա, Չելսին այսօր հաղթելու է ու մենք բոլորով իրիգունը իմ կողմից հյուրասիրելու եմ խորոված, ով չուտե չալաղած է։ Դասեց, Ռեալը խփեց։ Լոբով ճաշը կանաչ հատիկ է թե կարմիր։ Դե գումար ինչ տարբերություն, մեգա կուլ ես տալի։ Եսի լարիվ խեակը ծնդավեսի, ծնդավեսի, Սելավիկ, ես ինչ առակ կերար եկա։ Գնացի լոբով ճաշտեր, տարի Չելսի պաբետայի վրա եկա։ Կլող տուտուս եկար, լավը լարա, այդ սախ հեջ։ Ես որ էլի նրասը մեննա, չէ։ Բա ում էրտնա ես որ։ Գուգուշ, ես որ իմ հերտնա, Սլավիկ, իմ հերտնա, Ինչնաք ու հերտա, արա։ Այ տղա, սարլուկ ծար, սարգ է պենիտ մերջը, իմ հերտնի, այ տղա։ Հիշողությունը Սլավիկ ջան, ես կեզ որպես նախկի սպորտսմեն հարգում եմ, բայց ես որ քու հերտ է դել չի, ոչ մեկ չի կարա մեզանից ասի ես որ ու հերտա, էլ ես որ ավանդական չունգա չունգ Չունգա, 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 շիկ, դու չարիր գուգուշ։ Չէ, արեցի, դուք մգրատ արեցիք, ես գերեզմանակար։ Հախսեցու, հատիր։ Ոյք կուարա։ Ոյք չարտը եմ։ Բարի սուս պապիներ ջան։ Հարև ազիս ճան։ Ոնց եք։ Որ կեզի տեսանք արդեն լավ ենք։ Ուգուշ, կրել ես, ասատե կրել ես։ Լիանա ճան, որ խնդրե մի աճան, շումս կճապես, հնենց վոտը մինչի ասկմ։ Հեսա ճապեն։ Չապի։ Հեսա ճապի։ Հելը։ Չապը մարը։ Չապը։ Հալա։ Չապը լախում այշտա չապը։ Հառ տասը ու թանասոն գուգուշ պապի, նորմալը։ Գուգուշ պապի, հառ կարասուն իննսուն ես խիա բարցրանում։ Ինչ անի։ Գուգուշ պապի, հառ բարցուն հառ տասը։ Հնը շուտ եսի հանի ու հերու կնա, այսակը մերն է։ Ահան լիանա ճան, միատ կեզ հարց կարելի, հա։ Հա ճան ասա։ Այդ որա չապը մեզ ասը մեզ 120-100, այդի ճնշման թվերնա, չէ։ Ագու գուշ պապի։ Այդ տղա, բակսեր հերախոսի համարն է նամի կատենըմ։ Եստե չիտում է։ Հլիանա ճան, միատ հարց կեզ կարել է, հա։ Հաճան, ասա։
Ես քան ժամանա գալիս ես, գնում ես, տալիս ես, առնում ես. Հաճես տալիս ես, առնում բաճտ է։ Մեզանից ամենաշատը ում ես հավանում դու, Լիանա ջան։ Ինչ մեղքս թաքցնեմ, գուգուշ պապի, երեքիդ հավասար։ Չէ, չորսով։ Որ ասմա չորսով։ Լիանա ջան, որ խնդրեմ է ատկը կրանաս թս բեխստաս։ Ես չեմ կարելի, տոտոշս ծավըմ ա։ Վաչիկ պապի, այդ ձեր ձևերը ես շատ լավ գիտեմ։ Դե հիմա արի ու համեստ կրացի։ Իչի։ Կրացի, կրացի։ Իչի։ Կրացի, կրացի։ Իչի։ Այդ տղա պալիտ են կեղե։ Դո պալիտ կլնենք, բենչ կլնենք, դորակ բիծա։ Վերջի անգամ բռնիր գրեշկեն, լցիր գետին, ասիր Լիանա ջան, կլնի հատիկ հատիկ կրանաս տաս։ Լիանա ջան, հա ջան, որ խնդրեմ, պամպերսես կփոխես։ Ուղուշ պապի, դու տակը տանում ես, բայց եթե պետք է կանեմ։ Արա, բայց ես ոնց կկծեի սրախ, գիտես են… Արա, Սլավի, ինչ կկծեի, արա, մորացել ես դու շաքար ունես, արա, քեզ դեղց չի կարելի, կկծեի։ Արա, ասում եմ չբռնեմ, ոսկի ատամս հանեմ, մատանի սարքեմ բերեմ, ամուսնության առաջարկություն անեմ ես Լիանին։ Ավելի վաչիկ, ի՞նչ ամուսնություն, հազիվ դու ես կանգնեմ, արա։ Ինչ ես խոսեմ, արա, գուգուշ է, Լիանա ջան, անկեղծ, դու իմ դուրը շատ ես եկել, ես գումար ամեն ինչի պատրաստ եմ։ Վայ, վաչիկ պապի, օրինակ հլասա, տեսնեմ ինչ ես պատրաստիմ համար, հլասա։ Դե, ասենք, ընձի, մնացել է երեքադ լողանալ, մեկը կարամ նվիրեմ քեզ, իրար հետ գնանք Սևան, գցվենք ջուրը։ Վաչիկ պապի, չի լինի, կխեղդվես։ Բայց ես լողալ գիտեմ։ Դու ճանապարին կխեղդվես։ Եղեք, աղբերական կծեք են էրոցիկ վիճոնն այնք էլի։ Արա, դե Սլավիկ են այլի, էրոցիկ վիճոն դեմ է տա։ Չեսի, վիճոյի սկիզմնը, ես շարունակությունը կուզեմ։ Սլավիկ պապի, չես ամաչում, աղջկա տարիքին եմ։ Վայ… Չէ, բայց ընչի պետի ամաչեմ, Լիանջո ջան, ես աղջիկ չունեմ։ Լիանա ջան, ճիշտ ասում էլի, ցավը տանեմ, դու մեզ ու խաժիվատ ես անեմ, մենք ես ու վաժատ ենք անեմ, դու ես քան գալիս ես, գնում ես մեզ, լավ ես նայում մեր նազերով, դու զերով, ասենք, ուղղակի միաց ես հարցկա Լիանա ջան է։ Մեկ-մեկ գիշերն է վատ եմ լինում, ձեն եմ տալիս մարչկա, մադատչկա, որ խնդրեմ հերախոսիտ համարը կտաս, գիշերը գոնե զանգեմ, դու ինձ հասնես Լիանա ջան։ Գուգուշ պապի, եթե դրա համար ես ուզում, անպայման կտամ այսօր համարս, մի անհանգստաս։ Շատ շնորհակալ եմ Լիանա ջան, դե պատրաստ եղի, որ հիրգունը յոթին վատնալու եմ։ Լիանա ջան, ճիշտն ասած, ես էլ եմ մեկ-մեկ վատնում, շունչը չի հերիքում, ասենք, որ ինձ պետք լինի, դու կարաս արհեստական շունչառություն տաս։ Հա, ոնց չեմ կարա, Վաչիկ պապի, իհարկե կարամ։ Մալա, մալա, ի՞նչ եղա, Վաճատուր, Վաճատուր, ի՞նչ եղա, Վաճատուր… Մեզ զսվցրիք արդեն։ Հայդա, այդ կեղտոտ բիծա, ուզում ես 80 տարեկանում անենտացիաս փոխեմ նոր։ Ես Լիանային եմ ուզում կպցնեմ հիմար։ Զզվցրիք, զզվցրիք արդեն, վայ, ես սարոչկիս վերևի կոճակը կհանեմ, իրեքիդ մի անգամից ինֆարկտ կտա։ Այստեղս եք հասցրել արդեն, ես ինչ լավ ա, որ այսօր վերջին օրն ա։ Վայ, ոնց թե վերջին օրն ա։ Արա, մեռնը, մենք Արա, մերնը մենք… Մերնը մենք… Չէ, գործից եմ դուրս գալիս։ Այդ հենչ օրլ է, հաչ օջահան։ Որով հետև արդեն հոգնել եմ ձեզից, վերջապես էլ ձև դեմքը չեմ տեսնի։
Լավ է Լիլիանա ջան, գոնե մի հատ պաչի ճակատս նոր գնալու խնդրում եմ Լիլիանա ջան, էլ չեն գանդիմ։ Ցտեսություն։ Ախ, իշի ասում։ Սախ քո գերեշկի պատմությունն է։ Արի էջ աշի գլուխը դու դեռ ցտեսության պատճառով ես քեզ չկան։ Նայե մենք էլի հիշը մենք երազել բաներ տենում էին։ Աստված դեններ է տերի։ Այս սարքի դեռ սախ դու ես կծենեմ կծ ի՞նչ է կծենես արա դու գնա ատամներ կծենես։ Լիլիանա Գանի դու ասես ինչ էր դա։ Արա բայց հետո ոչ շփվեմ, ազիվ նստած եմ, նայեմ եք ուրախանում ենք էլի։ Գանի ինքդ։ Էլում է պետք է սերանոցում մնալը։ Ես հելում եմ գնամ տղուշու հարսից է թո ծապտան ահոհանեն, ես կլսեմ մի կքնեմ մի այքեզի բան։ Թե չէ նստած եք ճտե ինչ են կարում էլ։ Ես էլ Գուգուշ ջան, ես էլ հելի մերտան Ֆրանսիա, այդամ թուխուս գործերով սպախվեմ։ Արա բա դու ի՞նչ ես անում։ Ես եմ մնամ չեմպիոնի լիգայի ֆինալը նայեմ ու մեռնեմ։ Արա։ Կրկին եկավ ժամանակը շնորհակալություն հայտնելու մեր գործընկերներին։ Շնորհակալություն Շենգավիթ բժշկական կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար անցնում ենք թեստավորում եւ հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորհակալություն Զարա Խանութների ցանցինի դեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է նաեւ Զարա online հարթակը։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին, ինչպես միշտ մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melinne գեղեցկության սրահին, մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար, եւ շնորհակալություն Women's Club-ի ոճաբան եւ դիզայներ Արայիկ Գավաջանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։